Կառավարության ծրագրի կատարողականի քննարկման երկրորդ օրվա հարցերի ու ելույթների գերակշիռ մասը վերաբերում էր պետական պարտքին ու գյուղատնտեսությանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Սրբույի Գրիգորյանը անդրադարձավ ոռոգման ջրի խնդրին եւ հայտարարեց, որ ջուր օգտագործող ընկերությունների աշխատակիցները աշխատավարձ չեն ստանում եւ պատրաստվում են բոյկոտել։ Չեն ստանում աշխատավարձ, ուրեմն լավ չեն կառավարում, ուրեմն այդ ամբողջ մենեջմենտին պետքա գործից հեռացնել ամբողջին եւ նրանց գործունեությունը հետաքննել, տենան այդ ինչիա որ աշխատավարձ չեն ստանում։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ առաջկայում բոլոր ջրօգտագործող ընկերություններում ստուգումներ են իրականացնելու։ Այս ոլորտը նա համարեց ամենաթալանվածը եւ չբացառեց, որ ամբողջ համակարգը կարող է վերանայվել։ Որևէ գյուղացի կամ որևէ սպառող գնացել ասելա, որ ես ջուր չունեմ, ես կամ պարտքա քո ընկերությունը, այդ դու ո՞նց ես բրաբուսով ֆրֆրում։ Որևէ մեկը գնացել հարցրել, դե թող գնան հարցնեն։ Այդ կառավարության խնդիրն է նա, մենք կգնանք եւ հերթով կհարցնենք։ Փաշինյանը անդրադարձավ նաև Լիդիան Արմենիայի խնդրին եւ հայտարարեց, որ փորձակնություն իրականացնելու համար ներգրավել է միջազգային ընկերություն։ Փորձակնությունը պետք է պատասխանի ամուսարի հանքի շահագործման դեպքում ռիսկերը կառավարելի են թե ոչ։ Եթե եզրակացությունը կլինի բացասական, այսինքն կասվի, որ այստեղ կան բնապահպանական ռիսկեր Ջերմուկի ջրային համակարգի եւ Սևանա լճի համար, ուրեմն այդ ծրագիրը ընդհանրապես կփակվի։ Եթե կասեմ, որ այդ ռիսկերը մեծ չեն, այսինքն կառավարելի են, այդ ծրագիրը կաշխատի։ Վարչապետը հայտարարեց, որ կառավարությունը չի վախենում միջազգային դատարաններում հարցը քննելուց։ Մինչև այս մամուլը գրել էր, որ Լիդիան Արմենիան կարող է այս հարցով դիմել միջազգային արբիտրաժային դատարան։ Ոայ, մեզ միջազգային դատարան են դիմել, ինչի մենք մեզ այդքան անպաշտպան են գզգում, որ ով որ անկյունից, եւ այդ մի բանը կա, իմիջիայլոց ասեմ, շատ միջազգային ակտորներ կան, որ գալիս մեզ հետ խոսում են, օրինակ ասում են, վայ մենք կդիմենք միջազգային դատան, ու սենց ուշադիր նայում են, էլի, ու որ զգում են, որ ինչ-որ ուշաթափում Հայաստանի ներկայացուցիչ այդ նախադասությունից, իրանք են սկսում, իրանք ճնշումնա, ոնց է, դուք մեզնից չեք վախում, ոչ չենք վախում, ինչի պետի, դուք մեզնից պետք է վախենակ, եթե վախենալու բան կա, եւ ոչ թե մենք ձեզնից։ Ընթացակարգով հարց ու պատասխանին հաջորդեցին պատգամավորների ելույթները։ Այս փուլում գլխավոր թեմա դարձավ պետական պարտքի սահմանաչափը։ Միքայել Մելքումյանը պնդեց, որ պետական պարտքը վերցնելիս պայմաններ չկան ստեղծված, որ այդ գումարները արդյունավետ են ծախսվելու։ Կարթեն պայմաններ կան, որ դրանք արդյունավետ ծախսվեն, թե՞ չէ։ Ես կարծում եմ, որ չէ։ Կա քաղաքական կամ արդյունավետ ծախսելու, բայց քանի որ ստեղ շատ հնչում է միջին օղակներում, որ ինչ է կատարվում, ջոերի մասին է խոսում, ինչ է կատարվում, չէ, մենք հենց այդ process-երի մեջ ենք։ Հիմա եթե ներարկենք այդ միջոցները, հաստատ դա արդյունավետ չի լինելու, որովհետև ինքը անատոմիան փողերի հոսքերի կառավարման չի փոխվեն։ Շատ ավելի կարևոր է, թե այդ պարտքը, որ ներգրավում է, ինչ նպատակների համար է օգտագործվում, այսինքն եթե դա ուղղվում է կապիտալ ծախսերին, ենթակառուցվածքների զարգացմանը եւ վերելույթը հետո տնտեսական աճի, միանշանակ պետք է արվի, ու եթե մենք նայենք այդ կոռուպցիոն ռիսկերը, որոնք ճիշտ է հիմա էլի որոշչապով կան, պարոն Մելքումյան, բայց համոզված եմ, դուք էլ կհամաձայնեք, որ էապես նվազել են, ու այդ քաղաքական կամքը ինքը շատ կարևոր գործունեությունն է։ Արման Բաբաջանյանը կառավարությունը մեղադրեց արտաքին քաղաքականության ոլորտում անգործության ու ձախողումների մեջ։ Նա հայտարարեց, որ իշխանապողությունից հետո շարունակվում է արտաքին քաղաքականության միավեկտոր քաղաքականությունը, բայց դրա հետ միասին թանկացավ գազը ձախողվեց ԵԱՏՄ քարտուղարի պաշտոնը։ Անցած տարվա ընթացքում հայ-ամերիկյան հարաբերությունների օրակարգն այդպես էլ չլծվեց բովանդակությամբ։ Մենք չտեսանք այդ ուղությամբ որևէ նոր նախաձեռնություն կամ քայլ։ Դրան չօգնեց անգամ ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաների այցը մեր երկիր։ Իսկ անցած տարվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում արդեն այսօր կանգնած ենք հայ-ամերիկյան հարաբերությունների առնվազն տնտեսական բաղադրիչը վտանգի ենթարկելու փաստի առաջ։ Իսկ Ամերիկայի միացյալ նահանգները ինչպես արձագանքեցին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցած աննախադեպ ժողովրդավարական փոփոխությունների։ Աննախադեպ, որոնք իրենց ուղն ու ծուծով ու առանցքով ու էությամբ ու բովանդակությամբ ժողովրդավարական փոփոխություններ են, ու որևէ մեկը սրանում չի կարող հասկացել։ Իսկ ինչպես արձագանքեցին։ Ես օրինակ Ամերիկայի ներկայացուցիչներին էլ եմ ասել, ես համարում եմ, որ իրենք գործնականում զրո արձագանք են տվել։ Ինչի՞, ինչու՞։ Երբ որ մենք ասում ենք, մենք մեզ համար կարևոր մեր երկրի ինքնիշխանությունն է, մենք նկատի չունենք, որ կախվածությունը Ա կետից պետք է փոխարինեն կանխվածության Բ կետին։
Մենք ինքնիշխանություն ասելով շատ լուրջ ենք վերաբերվում դրա։ Նիկոլ Փաշինյանը պնդեց նաև, որ հումանիտար առաքելությունը Սիրիա ուղարկելը ճիշտ քայլ էր եւ դա Հայաստանը արել է ինքնիշխանության եւ պատմական առաքելության նպատակով։ Եթե այսօր մեր մասնագետները 100 քառակուսի մետր տարածք են բացում այն մարդկանց թորների համար, որոնք ժամանակին ապաստան են տվել ցեղասպանությունից մազապուրց մեր հայրենակիցներին, ես համարում եմ, որ սա պատմական առաքելությունն է, որ մենք իրականացնում ենք Սիրիայում։ Ունի ռիսկեր այդ առաքելությունը, թե ոչ, իհարկե ունի ռիսկեր։ Փաշինյանը պատասխանեց նաև այն դիտարկմանը, որ Հայաստանը հապկում ձախողվել է։ Նա հայտարարեց, որ իր համար հապկում Հայաստանի դերի գնահատման չափանիշ չէ այն, որ հապկի գլխավոր քարտուղարի ժամանակավոր պաշտոնը Հայաստանը կորցրել է։ Ես կարծում եմ, որ հապկում մենք հաջողել ենք։ Որովհետև հապկում մենք այսօր մեր ձայնը լսելիա, մենք ասում ենք մեր ասելիքը եւ մեր նկատմամբ թույլ տվեք ասել, որ հարգանքը մեծացել է։ Այդտեղ թե մենք մի ժամանակավոր պաշտոն մի ամիս ավել ենք զբաղեցրել, թե պակաս, դա էլ է գնահատման չափանիշ։ Ես չեմ կարող, օրինակ, որևէ մեկին արգելել, որ դա վերցնի որպես գնահատման չափանիշ, բայց ինձ համար գնահատման չափանիշները բոլորովին ուրիշ են։ Ամփոփելով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ քննարկումը լուրջ ձեռքբերում էր եւ պնդեց, որ իր օրակարգում իշխանությունը պահելու խնդիր չունի։ Եթե հանկարծ այդ հարցը իր օրակարգում հայտնվի, կհամարի, որ իր անցած ճանապարհը իզուր էր։ Զորափարոյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։